եթերում իրականում հաղորդաշարի հերթական թողարկումն է ՏՏ Հայկ Հարապետյանը։ Այսօր Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություն է տարածել, որում մասնավորապես ասված է մեջբերում. Արցախի Հանրապետության տեղեկատվական որոշ դիրույթներում արդեն իսկ այսօր տեղ գտած մի շարք բացասական երևույթներ, ինչպիսիք են բռնության, սպառնալիքների կոչերը, վարկաբեկիչ նյութերի տարածումը, քաղաքական տարբեր հայացքներ ունեցող բնակության որոշ խմբերի միջև ատելության, թշնամանքի և անհանդուրժողականության մթնոլորտին ձևավորում, ինչն իր հերթին կարող է սպառնալիք դառնալ Արցախի Հանրապետության անվտանգությանը։ Այսինքն կարելի է գնահատել, որ այս հայտարարությունը արվել է, որի համար բավարար հիմքեր կան, որոնք են այդ հիմքերը, ինչ վտանգ կա և ինչու Արցախի Հանրապետությունում այնուամենայնիվ որոշակի քաղաքական ուժեր կամ անհատներ փորձում են իրավիճակի ապակայունացում ստացել։ Այս առումով մենք տաղավար ենք հրավիրել ազգային անվտանգության կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանին, որ հետ փորձենք բացել փակագծերը։ Բարձրաց պարոն Իսագուլյան, և սա ինքնին վերջին շրջանում առաջին նմանատիպ հայտարարություն է ԱԱՑ-ի կողմից, հաշվի առնելով, որ ԱԱՑ-ն իրապես տիրապետում է բավականին ինֆորմացիոն հոսքերի, և բաց և ոչ միայն, և ամենայն հավանականությամբ այն գնահատականը, որ այսօր տրվել է, իր մեջ բավարար հիմքեր պարունակում է։ Ձեր կարծիքով, հաշվի առնելով, որ մենք տիրապետում ենք բաց աղբյուրների տեղեկատվությանը, ինչն է պատճառ հանդիսացել, որպեսզի նման կոշտ կեցվածքով ԱԱՑ-ն նման հայտարարություն տալցի։ Պարոն Հարապետյան, սկսեմ նրանից, որ մենք երբ միասին այցելեցինք Արցախի Հանրապետություն, ես կարծում եմ նաև դուք սեփական աչքերով տեսաք և նաև լսեցիք շատերի հետ զրույցի ժամանակ, որ կան երևույթներ, որոնք գուցե թե եթե այլ պայմաններում լինեին, որևէ նշանակություն մենք դրանց չտայինք, բայց երբ որ դրանք ստանում են արդեն կազմակերպված բնույթ, երբ որ դրանք ստանում են իրենց խոսքի մեջ նաև հստակ ահազանգ, որ կարող են ինչ-որ գործողություններ արվել, երբ որ այդ ելույթների, հարցազրույցների մեջ մարդիկ արդեն սկսում են թելադրել որոշակի պայմաններ, որոնք չեն բխում ոչ Արցախի Հանրապետության սահմանադրությունից և ոչ էլ օրենքներից, ապա ես կարծում եմ անհրաժեշտություն է առաջանում, որ ազգային անվտանգությունը իսկապես հնչեցնի ահազանգ, որտև եթե մենք թույլ տանք, որ այդ երևույթները ստանան բավականին լայն ու մեծ մասշտաբներ, ապա դա կարող է հանգեցնել բավականին անկանխատեսելի հետևանքների։ Լավ, ինչ-որ մարդիկ ինչ-որ բան իրենց տեսության մեջ ունեն, եթե վերցնենք որոշ խմբեր, որ ավտոարշավներ են կազմակերպում դեպի Արցախ, քավլից իրենք ասում են, որ Արցախը ոչ թե անկախ պետականություն է, այլ Հայաստանի մարզ է, ուրեմն նրա հետ պետք է վերաբերվենք որպես մարզի։ Տեսակետ է, որը գոյության իրավունք ունի։ Եվ որ ինչ-որ մարդ գնում է Արցախ և հայտարարում է, որ գիտեք ինչ, կան բաներ, որ ես գիտեմ, ուրիշները չգիտեն, որ ինչ Արցախի Հանրապետության քաղաքացի, ինչ ասել է, մենք բոլորս էլ գիտենք, որ Արցախի Հանրապետության քաղաքացի չկա, ու սկսում է բացատրել, թե դրանք ինչ անձնագրերից են օգտվում, ուստի ամեն ոքը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, կարող է առաջադրվել Արցախում որպես նախագահի թեկնածու և ընտրվել, թվում է թե էլի, ինձ ընդհանրական բան է ասում, որ կարելի է որպես տեսակետ ընդունել, բայց եթե որ պարզվում է, որ այդ անձիկ կոնկրետ իրենց այդ պահին թելադրվող շահից ելնելով են այդ ամեն ինչը ասում, և իրանց գործողությունները ուղղված են հենց այդ շահերի սպասարկմանը, դրանք իրանց մեջ ոչ թե արտացոլում են, որ ինչ-որ մարդիկ, որ համարում են Արցախի Հանրապետությունը Հայաստանի անկանգնելի մասն է, այլ որտեղ Արցախի Հանրապետությունը ուզում են սեփական խնդիրները լուծել, դրա համար անցել են այդ տեսակետների արտահայտմանը։ Որևէ հայ աշխարհի որ ծայրում էլ, որ նա ապրելիս լինի, ինքը շատ լավ հասկանում է, որ Արցախ աշխարհ և Հայաստան աշխարհ մեկ ընդհանրություն է, իր բոլոր դրսևորումներով, բայց քանի որ 88 թվականին սկսված շարժումը, հետագայում խորհրդային միության փլուզումը բերեցին աշխարհակահաղական այնպիսի գործընթացների, որ հենց նախաձեռնողները շարժման կթան, որ այդ պահին քաղաքական առումով ճիշտ կլինի, որ Արցախը հանդես կա որպես անկախ պետականություն, դա ընդունվեց բոլորի կողմից,
Որտեւ խորհրդային միության պայմաններում այո Արցախը Հայաստանի հետ միասին մասնակցել էր Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի ընտրություններին, դա արդեն համարվում էր Հայաստանի տարածք, որևէ խնդիր չկար։ Եվ խորհրդային միությունը շատ արագ փլուզվեց, բոլորի համար անսպասելի, եւ աշխարհը սկսեց ավտոմատ ճանաչել բոլոր 15 հանրապետությունները, այդ ժամանակ հաշվի չառնվեցին, որ հենց խորհրդային միության ներսում, խորհրդային միության սահմանադրությունից ու օրենքներից ելնելով, Արցախը արդեն Ադրբեջանի մաս չէ։ Եվ որպեսզի այդ խնդիրը լուծում ստանալ որոշակի ժամանակի մեջ, նպատակահարմար համարեց քաղաքական վերնախավը, որ խնդիրը պետք է ներկայացնեն, որ Արցախը պայքարել է իր ինքնորոշման համար, եւ դա այդպես էր, բայց ոչ թե Հայաստանին միանալու կամ ինչ-որ մեկին, այլ անկախ պետականություն ստեղծելու համար։ Ինքնորոշման իրավունքը իրացնում են այդ կերպ, որից հետո բնականաբար, եթե այդ անկախությունը ճանաչվեր, տեղի կունենար նաեւ երկրորդ քայլը։ Սա է աշխարհի այդ ժամանակվա թելադրանքը եղել, եւ նաեւ մեր կողմից ընդունվել է դա։ Հիմա մարդիկ, ովքեր շատ լավ իմանալով, որ շատ բաներ մենք չենք բարձրացնում, զուտ նրա համար, որ ինքներս չներքաշվենք մի անիմաստ վեճի մեջ, սկսել են այդ հարցերը բարձրացնել։ Կոնկրետ եթե վերցնենք Սամվել Բաբայանը, մարդ, որի մարտական գործողություններին մասնակցությունը, դերակատարությունը, հավատացեք, ոչ մեկը չի վիճարկում, բայց շատ մեծ զորավարներ, չասեմ Սամվել Բաբայանը, չհամատեմ, անհամատելի մեծություններ, պատերազմի ժամանակ ուղերձնացել են բավականին լուրջ դերակատարություն, բայց հետագայում ցավոք սրտի խաղաղ պայմաններում իրենց չեն կարողացել քաղաքական միջավայրում դրսևորել այնպես, որ իրենց գործողությունները իշխան պետության ու ազգի լինեն։ Եվ հիմա հայտնվել ենք այդ վիճակում, այո, Արցախի հերոս, պաշտպանության բանակի հրամանատար կամ կոմանդոյի, ինչպես ասում են, բայց հիմա տեսեք ինչ է ասում։ Սահմանադրության մեջ Արցախի Հանրապետությունը ունի սահմանադրություն։ Սահմանադրության մեջ ասում եք կկատարենք փոփոխություն, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրավունք ունենա Արցախում ընտրվել որպես նախագահ, որտեղ ինքը Հայաստանի Հանրապետությունում ընդեղել են, որում այն ինչ որ արվել է լրիվ օրինականության շրջանակներում, եւ մենք գիտենք դա ոնց է աշխատում։ Ասում եք, քանի որ իմ անձնագիրն ու օրինակ, ասենք, Վիտալի Բալասանյանի կամ Արայիկ Հարությունյանի անձնագրերը նույնն են, բայց չէ որ մենք ներքին պայմանավորվածություն ունենք ոչ միայն անձնագրերի բանակի հետ կապված, անվտանգության հետ կապված, շատ խնդիրներ, որ մենք լրելյալ այդ համաձայնագրերը չենք խախտում։ Հիմա ինքը ասում է, չէ, քանի որ նենց իրավիճակ է ստեղծվել, որ մի 15-20 տարի ես Արցախում չեմ, բայց ուզում եմ նախագահ դառնալ, ու ես սահմանադրության մեջ այդ փոփոխությունը։ Բայց որը օրենքով թույլ տալիս է այդ փոփոխությունը։ Հիմա տեսեք, սահմանադրության մեջ կարելի առաջարկել, պարոն Նահապետյան, ցանկացած փոփոխություն։ Օրինակ, կարելի է սահմանադրության մեջ ֆանտաստիկ կետ, սահմանադրության մեջ մտցնել, որ մեկ տարվա մեջ լուսինը պետք է իջեցնենք Արցախ աշխարհ։ Տեսեք, աբսուրդ եմ ասում, չէ՞։ Կամ արեգակի տեղը տեղափոխենք։ Գրեք, հա, նախաձեռնեք եւ տես մի հատ հարց։ Իսկ բայց մարդը խելամտության շրջանակներում պետք է առաջարկի որևէ փոփոխություն։ Թվում է, թե այստեղ առաջարկվող փոփոխությունը այս խելամտության շրջանակներում է։ Բայց ես ձեզ մի բան ասեմ, աշխարհի բոլոր սահմանադրությունները նայեք, բոլոր ընտրական իրավունքները նայեք, երկրներ կան, որ սահմանադրություն չունեն, լավ, իրենց ավանդույթի համաձայն, նախադեպի համաձայն, ոնց ուզում եք դա ընդունեք, ընտրելու իրավունքը եւ ընտրվելու իրավունքը միմյանցից տարբերվում են մեկ բանով։ Ընտրելու իրավունքը դա բոլոր քաղաքացիների վրա տարածվում է, ու 18 տարին լրացել է, տարբեր երկրներում տարբեր է, Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում 18 տարի լրացած ցանկացած քաղաքացի ընտրելու իրավունք ունի, բայց երբ որ գալիս է ընտրվելու իրավունքը, ընտրվելու իրավունքի պարագայում ավելի խստացված, ավելի հստակ պայմաններ է դրվում։ Օրինակ, որպեսզի դու դառնաս նախագահ, արդեն 18 տարին հերիք չի, դու պիտի 35 տարի լրացած լինի, վերջին 10 տարում ապրած լինես այդ պետության մեջ, անդ մեջ, ու եղած լինես քաղաքացի։ Օրինակ, Միացյալ Նահանգներում ցանկացած ով Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի է, ընտրելու իրավունք ունի, բայց որպեսզի նա նախագահ ընտրվի, նախ պիտի ծնված լինի Միացյալ Նահանգներում, եւ պիտի բավարարի բազմաթիվ առաջ քաշվող չափանիշների, չափորոշիչների,
Այլապես ինքը չի կարող առաջադրվել նախագահ ու ընտրվել։ Ունեք եթե դու ծնվել ես Հայաստանում, հետո տեղափոխվել ես Միացյալ Նահանգներ, ստացել ես քաղաքացիություն, դու ընտրելու իրավունք ունես, բայց մինչև կյանքիդ վերջ ընտրվելու իրավունք չունես։ Այսինքն ընտրվելը շատ ավելի մեծ պահանջներ է ներկայացնում, քան ընտրել։ Որտեղ ընտրողի պարտականությունը երկի կարգին ավելի մեծ։ Եթե դու Սամվել Բաբայան, լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, նույնպես եմ կրկնում, այդտեղ շահարկել որևէ բան պետք չի, այլապես քեզ կպիտակավորեն ու ճակատիդ խարան կդնեն։ Դու պետք է հասկանաս, որ եթե դու քեզ համար ուզում ես ապահովել ընտրվելու իրավունք, Իսագուլյանը, Նահապետյանը, մեկ ուրիշը քեզանից ինչով է տարբերվում։ Այսինքն ընտրվելու իրավունք պետք է ստանա Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի։ Եթե ընտրվելու իրավունք ստանում է, իսկ ընտրվելու իրավունքը ավելի խիստ է, քան ընտրելու իրավունք, ուրեմն այդ մարդուն չես կարող զրկել ընտրելու իրավունքից։ Այսինքն Հայաստանի բոլոր քաղաքացիները ստանում են ավտոմատ այդ փոփոխությամբ նաև ընտրելու իրավունք Արցախում։ Ընտրվելու։ Չէ, եթե ինքը ստանում է ընտրվելու, այսինքն եթե որևէ մեկը ստանում է ընտրվելու իրավունք, մնացած բոլորն էլ են ստանում այդ իրավունքը, եւ մնացած բոլորը նաև ստանում են ավտոմատ ընտրելու իրավունքը։ Ինչ տեղի ունեցա։ Այսինքն Արցախի նախագահ մենք պետք է ընտրենք Արցախով ու Հայաստանով միասին։ Բայց դեպքում ինչու արցախցիները չեն մասնակցել Հայաստանի։ Հիմա Նիկոլ Փաշինյանն ինչ է ասում։ Ես չունեմ այն մանդատը։ Արցախի ժողովուրդը ինչի՞ տվել մանդատ, որպեսզի ես ձեր հետ գնամ բանակցությունների։ Այսինքն ժողովուրդը չի քվեարկել։ Այսինքն Սամվել Բաբայանի ասածը նույնն է, որ եկեք սահմանադրության մեջ գրեք, որ Լուսինը պետք է իջեցնել Արցախ աշխարհում, կամ Արեգակը, կամ եկեք ընդցանեք, որ աստղերը երկնքից վերանան։ Կարող եք գրել սահմանադրության մեջ տենց հիմարություն, բայց դա իրականացնել անհնար է, որտեվ պայմաններ նման չունեք։ Հիմա երբ որ այդ մարդը ասում է մենակ ինձ համար, տեսեք, սա հավաքում է, ուզում է 100,000 ստորագրություն հավաքի, եւ ժողովրդին գցում է թյուրիմացության մեջ, ասենք ժողովրդին չեն ասում, որ սիրելիս, երբ որ դու Սամվել Բաբայանին տալիս ես այդ իրավունքը, այդ իրավունքը տալիս ես ցանկացած մեկի, եւ նաեւ ընտրվելու իրավունքն ու ընտրելու իրավունքն էլ ավտոմատ գալիս է։ Ես խնդրեմ Միջանկյան մի հարց, էլի այդ ընտրվելու իրավունքը նշվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացին իրավունք ունի, իսկ ասենք ինչու է այդ դեպքում խիա նշվում Հայաստանի Հանրապետության, ասենք ընդհանրապես պետությունը թող չնշվի, որտեղ ցանկացած հայ, որը որ ապրում է աշխարհի տարբեր կետում, ասենք ինքը որպես հայ ինչու չկարողանա գա Արցախում դառնալ, միանշանակ տեսակետ է, որը իրավունք ունի գոյության։ Մենք կարող ենք մեր Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ գրել, որ բացի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին էթնիկ յուրաքանչյուր հայ աշխարհի որ ծայրում է լինի իրավունք ունի մասնակցելու ընտրության։ Կարող ենք սա գրել, եւ թվում է թե սա շատ գայթակղիչ բան է, տեսակետ է, բայց հաշվի առնելով որ հայության 3/4-ից ավելը դրսում է, դուք պատկերացրեք ինչ տեղի կունենա։ Այսինքն երբ որ մարդիկ գրում են սահմանադրություն օրենքներ, գրում են տվյալ քաղաքական պահից ու իրավիճակից ելնելով, հիմա այս պայի քաղաքական իրավիճակից ելնելով Արցախը ընդունել է այդ սահմանադրություն, եւ մենք հստակ գիտենք ինչ ասել է Արցախի Հանրապետության քաղաքացի, ինչ ասել է Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որոնք ունեն նույն անձնագիրը։ Սամվել Բաբայան լավ գիտի, որ դա գրանցումով էր որոշվում։ Գրանցման վայրն էր որոշվում, ու Արցախի թե Հայաստանի քաղաքացի ես։ Այսինքն այստեղ հիմա ավելնորդ այդ մանիպուլացիան, ավելնորդ ստերը, ավելնորդ սպառնալիքները, հիմա էլ տեսեք ինչ ասում։ Հայելու առաջ Անժելա Թովմասյանի հետ հանդիպմանը ուղղակի բռնության կոչ, օրինակ Արայիկ Հարությունյանի հետ կապված հայտարարում է, որ նա երբեք չի դառնա Արցախի նախագահ։ Իմպերատիվ դա հայտարարում է, ու ասում է, որ թույլ չենք տա։ Ո՞վ թույլ չի տա։ Եթե մարդիկ գան ու ընտրեն, այդ ո՞վ է, որ, այսինքն ցարտ են բռնության կոչը։ Շատ լավ գիտենք նաև ստորագրահավաքը ոնց է արվել։ Շատերին թյուրիմացության մեջ գցել է։ Խոսքը ինչ ստորագրահավաքի մասին է։ Այդ 10%-ը, եթե ստորագրությունը հավաքում որևէ հարցի հետ կապված, որը կարող է դրվել հանրաքվեի, այսինքն համալսարանության մեջ փոփոխությունների մասին։ Հա, փոփոխություններ։ Բայց ինքը հաշվի չի առել մի բան, որ ամեն նորոգություն եմ խնդրում, խոսքս այդ հարցի մասին չի։ Օրինակ կարող ենք համալսարանության մեջ գրել, որ կոնկրետ այս բաժակն էլ կարող է ընտրվել։ Բարը գտեց հիմարություն առաջարկենք, բայց բանը օրենսդիրը, որը պետք է փոփոխությունը հետո ներառեն համանդրության մեջ, հասկանում է, որ
այս գրածը տանում է շատ վտանգավոր տեղ, փակուղի։ Եվ այտենց բան գրելը այն անմեղության կանխավարկածից այն կողմը։ Այստեղ արդեն անմեղության կանխավարկած այդ մարդը նշանակում ինքը ոչ միայն չի գիտակցում, այլ գիտակցելով հանդերձ գնում է դավադրության, կոնկրետ դավադրության Արցախի նկատմամբ։ Եվ այդ վտանգը, եթե չի տեսնում մարդ, որ իրեն համարում է Արցախյան ազատամարտի ամենակարևոր դեմքերից մեկը, եւ անձնական խնդիրը առաջ տանելու համար, տաճան 20 տարի Մոսկվայում չապրեիր, հա՞, Հայաստանում չապրեիր, գնայիր Արցախում ապրեիր։ Հիմա իրանք փորձում են նաև ուրիշ բան շարքել, հնի հետ կապված։ Լավ, այսինքն բաներ կա, որ մենակ անձնական խնդիրը առաջնային համարելով դու գնում ես ու նման հայտարություններ ես անում, եւ երբ որ նրանք շրջագայում են գյուղերում, պարզ է չէ, որ շատերին ոնց են խափում ստորագրության մեջ նույնիսկ։ Եվ ազգային անվտանգությունը բնականաբար ես բոլոր փաստերին մեկիկ տիրապետում է։ Եվ երբ որ հայտարարում եմ, կանենք ժողովրդին փողոց եւ սա կպարտադրեն, գիտեք, իրանք չեն գիտակցում նույնիսկ իրանց արածի վտանգավորությունը եւ այն, որ համարում ենք մարդկանց ներողամիտ, մարդիկ, ովքեր կարող են համբերել ինչ-որ չարություններ ներել, բայց պահ կա, որ կանգնեցնելու է։ Եվ Սամվել Բաբայանը ցավոք սրտի իր կենսագրության մեջ թող հիշեն նախագահի կաբինետում այդ համապատասխան սարքի տեղադրումը, այն ժամանակ ինքը եւ այն ժամանակ գործող, հա, վարչապետ Արուն ազգանունները չասենք հիմա, չեմ ուզում դա։ Դա չէ, որ այդ ժամանակ կարող էին քրեական գործ հանրանցել, կառավարել։ Հուկասյանի նկատմամբ պահպետչական գործողությունը, հիմա ինչքան ուզում են ասեն, մենք դրա հետ կապ չենք ունեցել, լավ, ո՞ւ մենք էլ երեխա չենք։ Չէ, որ մենք այդ ժամանակ այն ասում է բանում չէինք, եւ ակտիվ քաղաքականության, ոչ միայն ակտիվ քաղաքականության մեջ, այլ բաներ կա, որ ուղակի գիտեն։ Կուզենայի այնուամենայնիվ կուզենայի կոնկրետ առավել առարկայական այդ հարցի վերաբերյալ մի այսպիսի հարց. Հայաստանի Հանրապետության որոշակի պաշտոններում ընտրվելու իրավունք ունենալը նաև պայմանավորվում է Հայաստանի Հանրապետությունում անընդհատ ապրելու փաստով, ու ասենք 10 տարի Հայաստանի տարածքում ապրես։ Նոր դուք մի միտք ասացեք, որ Սամվել Բաբայանը ասում է, որ ինքը քանի որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, եւ հիմա սահմանության մեջ Արցախի Հանրապետության փոփոխություն, որ արվի, որով հնարություն տրվի Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ընտրվել։ Հիմա որքանով է դրամաբանական, եթե դուք չեք լինելով քաղաքացի Հայաստանի Հանրապետության, չեք ապրել վերջին, ասենք, որոշակի ժամանակատվացում Հայաստանում, իսկ նոր դուք ասեցիք, ես տեղակ չեմ, Ռուսաստանում է ապրել, հա, ուրեմն ապրելով Ռուսաստանում ինքը նախ այլևս մի արգելք կա, որով որ չի կարող անցնել, դուք գոնե Հայաստանի Հանրապետության քաղաքացի դիլնեք առնվազն, ոնց որ թե իրավունք որ վաստակեիք մասնակցելու, դուք ապրել եք այլ երկրի տարածքում, եւ հետո հիմա ունենալով միայն անձնագիր, այդ անձնագրով դուք ցանկանում եք մասնակցել Արցախի Հանրապետության նախագահական, հետո նաև խորհրդանական, ինքը ասել նաև երկա։ Դա էլ է խնդիրը, որ 10 տարի անմեջ Հայաստանում էլ չի ապրել, բայց նույնիսկ դա բազում խնդիրներ կա, այդ բոլորը որ կա, սա ինչ է, կոնկրետ սահմանությունը փորձում է կարել իր հակով, այսպես, այդպես մի քիչ ավելի խիստ ասենք։ Չէ, այդտենց էլ չասենք, կոնկրետ ինքը խնդիր է ուզում լուծել իր անձի համար, կոնկրետ Սամվել Բաբայանի համար, իր համար թիվ մեկ խնդիրը դա է։ Ինքը չի մտածում Հայաստանի Հանրապետության այլ քաղաքացիների, Նահապետյանի, Իսակուլյանի, Վարդանյանի, չգիտեմ, Սարգսյանի, մյուսների մասին չէ, կոնկրետ իր մասին է մտածում, որ ինքը առաջադրվի, իրան թվում է թե համակիրներ եւ այլ եւ այլ, բայց հասկացեք մի բան, լավ, եթե ինքը նույնիսկ Հայաստանում լիներ, բայց Արցախի գրանցումից դուրս չգար, Հայաստանում ընտրությունների մասնակցած չլներ, որպես այդպիսին, այև ակտիվ գործներություն ծավալած չլներ, չէին էլ նկատի, որ ինքը Արցախում չի ապրել, Արցախում չի եղել վերջին 20 տարում, հա, բայց
հիմա գալ ու տենց պահանջ ներկայացնել, ոչ եմ կրկնում, ամենևին հարց հետ չէ, եթե ընդեղ իրանք ձևակերպում ուրիշ անեին իրավաբանական, որ բոլոր այն ուրեմն արցախցիներով կեր մասնակցել են 94 թվականի պատերազմական գործողություններին, բայց չգիտեմ ինչի բերումով հայտնվել են Արցախից դուրս տարածքում, այդ բոլոր մարդիկ, ովքեր հա այն ժամանակ եղել են Արցախի բնակիչներ, իրավունք ունենան։ Եթե ձևակերպումը տենց լիներ, էլ ինչ որտեղ տրամաբանական կլիներ, մտածեինք, որ դե լավ, ինքը ոչ չի ասում, յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այլ բոլոր են Արցախի քաղաքացիները, որ նույնիսկ որ Արցախը լղիմ Ադրբեջանի կազմում էր, նրանք ովքեր ժամանակին այդտեղ ապրել են, բայց ինչ որ բանի բերումով գնացել են, չնայած ես դրան էլ եմ դեմ, որտեվ այդ հողը պահում են այն մարդիկ, ովքեր ապրում են այդ հողի վրա, եւ եթե ինչ որ մեկը գնացել է օրինակ դրսում, չգիտեմ ինչ միլիոններ կամ միլիարդները ձեռք բերել, եւ հիմա հանկարծ որոշել է, որ գա Արցախում, գալիս է ու մասնակցում են դրական մեխանիզմներ, մենք գիտենք, հատկապես հաշվի առնելով, որ գունավոր հեղափոխությունների նախագծողները որտեղ են, եւ դրանք մեծագույն երկրներում, Իրաք, Սիրիա, Լիբիա, Եգիպտոս, այդ երկրներում են կարողանում Ֆրանսիա հեղափոխություններ անել գույնավոր, Ուկրաինա մեր նմաններում, ինչե որ չանեն։ Եկեք մենք դուր ենք բացում նման իրավիճակով քաոսային մշտական ցանկացած մեր ճշնամի եւ մի քիչ ազդեցություն ունեցող պետություն, որ Հայաստանն ու Արցախը կարողանա պայել այդ իրավիճակում։ Ես մի հարց ունեմ այդ դեպքում, կարծում եմ տևական ժամանակա որ այդ ստորագրավաքը Արցախում տեղի ունենում։ Սամուել Բաբան իր համախոհներ հետ միասին հավաքում են անհրաժեշտ քանակի ստորագրություններ, որով որ սամուելի մեջ կետ փոխվի, որ Իրան հնարություն կտա մասնակցելու, ճիշտ է։ Հիմա այդ ստորագրավաքը իր մեջ չէր պարունակում արդյոք ռիսկ, եւ եթե տևական ժամանակ ընդ տեղի ունենում, այդ դեպքում ինչու իրավապահ մարմինները, քարոշչական ուղակները չէին կանխարգելում, ասելով որ քո այն գործունեությունը, որ դու հիմա անում ես, դա օրենքի շրջանակներից դուրս է։ Հիմա դե մարդ է, ստորեց եմ գրկում, Սամվել Բաբայանը նույն հաջողությամբ կարող էր ստորագրահավաք հավաքել, որ Լուսինը կարող է մասնակցել Արցախի ընտրություններին, ոչ էլ գրկում։ Ես աբսուրդ եմ ասում, չէ՞։ Կա մարդու իրավունքն է, ինքը ուզում է տենց իրացնի։ Հետո երբ որ դա գա օրենսդիր մարմին կամ նրանց, ովքեր իրավասու են այդ հարցը, դրա կասեն, որ այս հարցը չի կարող դառնալ քննարկման նյութ եւ սահմանադրության մեջ փոփոխության առարկա։ Չի կարող դառնալ։ Ես կարծեի, որ դա հակասում է տրամաբանությանը, մարդկային նորմալ տրամաբանությանը։ Որտեղ հիմա կարող է մեկնել, ասեք, նախաձեռնել, չի բացառում, հա, որ օրինակ, չգիտեմ, Ռուսաստանից մեկին բերի դնի Արցախում նախագաբի, այ գնել սկսի ստորագրահ հավաքանել, որ թույլ տան, որ Ամերիկայի քաղաքացիներն են։ Ի՞նչ տարբերություն, որևէ տարբերություն էս պարագայում կարող է չլինել։ Ամերիկայի հայերն էլ իրավունք ունենան մասնակցել։ Իսկ ինչու՞։ Տեսեք, բարոյական տեսանկյունից։ Դե հիմա եկեք ուրեմն համանդությունը լրիվ փոխենք, գրենք ով ուզում է կարող է մասնակցել։ Ժամը ասում եմ, ընտրվելու իրավունքը շատ ավելի խստացված է, քան ընտրելու իրավունքը, որը բնական է, իհարկե։ Եվ դա բնականն է։ Հիմա այդ ԱԾ-ի հայտարարությունը, որքանով որ մենք բաց ինֆորմացիոն հոսքերին տիրապետում ենք, նայում ենք, ուղղակիորեն նաև ասում է, որ հորդորա կոչ արվում քաղաքական ուժերին, որ այս նրանք ովքեր ներգրաված են Արցախում սպասվելիք, հա, ընտրություններին, այդ առումով հիմնվեն եւ առաջնորդեն միայն բացառապես Արցախի սահմանադրության եւ օրենքների տիրույթով։ Սա արդյոք այս կամենձով պատասխաններ 3 օր առաջ իր Սամվել Բաբայանի տված հարցազրույցի, որտեղ ուղղակիորեն նախ կանխավասեց, որ անկախնալից Արցախի ժողովուրդը կընտրի, թե չէ Արայիկ Հարությունյանը չլինի, սա իրոք, այսինքն, փորձում ես հասկանալ, որ դիրքերից է ինքը ասում, այսինքն հիմա ինքը ինչ ունի կարգավիճակ, թե իր ձեռքին կա գործիքակազ, որը վճռորոշ պահին, ցանկացած ժամանակ, կարող է իրավիճակ փոխել, այսինքն ասելս այնա, որ արդյոք այդ մի քանի տասնյակ հազար, ընդ որում ինքը ասեց ոչ թե 2-3 հազար մարդ փողոց կանենք, այլ տասնյակ, 10 հազար եւ ավել, որը ճնշում կգործադրի իշխանությունների վրա, ասենք օրենսդրի վրա, սահմանադրության մեջ փոփոխություն եւ այլն։ Նախադեպ ունեն։ Այ հիմա այ մեր մտահոգությունը կամ մտավախությունը կամ եւ այլն, արդյոք
Սա նույնական չի, ինչ որ մեկ տարի առաջ Հայաստանում տեղ ունեցավ։ Նախադեպը ունեն, բայց այստեղ ես կուզենայի ասել, որ Արցախի իշխանությունները շատ փչրականն են։ Եվ հատկապես հատուկ ծառայությունները, ոստիկանությունը շատ փչրական։ Կարևոր չի թե ով է։ Հասկացեք, եթե մենք միշտ սենց է, չէ՞, ասենք լավ, այս քայլից հետո ներենք, այս քայլի պարագայում չպատժենք, այս քայլի պարագայում յանիմ չենք տեսել, հա, իբրև թե չենք տեսել, եւ այլ եւ այլը, դրանով հանգեցնում ենք ամենաթողության մտնոլորտի, հասարակությունն էլ տեսնում է, որ այդ ուժից պաշտպանող չկա իրան։ Այ մտածում էին, լավ է, ուրեմն ես արագ կողնորոշվեմ դեպի ինքը, որ գալուց հետո գոնե ինձ էլ չոչնչացնի։ Ոնց որ եղավ, ասենք Հայաստանում։ Ես կարծում եմ, այդ իշխանությունը դի շատ վճռական լինի։ Եվ բոլոր այն մտածող մարդիկ, ովքեր հասկանում են, թե սա ինչ վտանգներ է իր մեջ պարունակում, ոչ էլ գրգնում։ Տեսեք, երբ որ մարդուն, տեսես, այդ երբ որ նախագահի սենյակում դրել էին գաղտնալուծող սարք, դրանք երկրի թիվ երկու ամենակարևոր վարչապետ եւ այն ժամանակ կոմանդուշ, հա։ Սա փաստ է, հիմա իրանք կարան հերքեր ասեն, գարդիկը, չէ, այդ մարդիկ կալանավորվել, բերվել են Հայաստան, բայց իշխանությունը գնաց նրան, որ չփորձեց սա դարձնել, բան, գիտեք, երբ որ մի անգամ ներեցիր, գուցե այդ ներելը իրանք սխալ հասկացան։ Այս է ամբողջ խնդիրը, որ երբ որ մի անգամ մարդու սխալը ներում ես, հետո այդ ահաբեկումը Ղուկասյանի նկատմամբ, հա, ահաբեկչական գործողությունները, չէ՞, որ ես եմ համառակին եւ մահապորցը, ահաբեկչությունը, ես եմ եւ Քոչարյանի հետ զրուցել նախագահ եւ Ղուկասյանի հետ, այսինքն ես այդ ժամանակ մեծ դերակատարություն ունեցել եմ Իրան ազատելու մեջ, բայց երբ որ ազատում ես, դե մարդ դուս է գալիս, ասում է, ես դեռ բան չեմ էլ արել, ես ի՞նչ կապ ունեմ դրա հետ։ Հիմա էլ քանի որ նոր սերունդը այդ ամեն ինչը չգիտի եւ մենք ժամանակին դրա հետ կապված լատվամիջոցներն էլ շատ չեն ասել, մարդիկ դրանից ելնելով արդեն գնում են նրա։ Հիմա տես, եթե ինքը կարողացավ Արայիկ Հարությունյանի մասին էս հայտարարությունն անել, մարսել, գնալ ռայոններ սուտ ասելու, մարսել, մի երկու հատ ուժային գործողություն անելու, մարսել, հասարակությունը տեսնում է, որ արա էս ուժը, ուրեմն դե ուրեմն հոգեբանները մեծ հաշվիկը դեռև չգալով իշխանության, ինքը արդեն իշխանությունը վերցրել է, վերցնում է, փաստը չէ՞, դա ոնց որ եղավ, նույնպես եմ կրկնում Հայաստանը, ու ոչ միայն մեզ մոտ, այսքան տարբեր երկրներ, դրա համար իշխանությունը պետք է շատ հստակ, ադեկվատ, ես կասեմ, ասիմետրիկ օրենքի շրջանակներում պատասխան տա եւ այդեղ որևէ ընկերկելու, վախենալու, թե ժողովրդավարությունը ամենաթողություն չի, ժողովրդավարությունը հիմար հարցեր օրակարգ բերելը չի։ Ես էլ կարող եմ ասել, օրինակ, ինչի՞ չէ, Հադրութից մի հատ լավ բանի, հա, կենթանու ավանակի, որով Քրիստոս Երուսաղեմ մտավ, իրան էլ թույլ տալ։ Կարելի է, չէ՞, տես կետ բերել, ասել համանդրության մեջ եկեք, ես փոփոխություն արեք։ Դե համաշխարհային պատմության մեջ տես պրակտիկա կա, երբ որ Ձիուն մցրեցին։ Կալիգուլայի հայտնի պատմությունը։ Խորհրդարան ասացին ինքն էլ է սենատոր։ Հիմա այս երևույթները կան, այսինքն մենք ինչ ենք ուզում անել, խելայեղության կարելի է գնալ, բայց նորից եմ կրկնում, կամ Բաբայանի կողքը որևէ իրավաբան չկա, կամ այդ իրավաբանները շատ տգետ են, ես գիտեմ, որ նախկին այդ վարչապետում այդ իրանք նաև բան են տեղադրել, Պողոսյան ազգանունը, էդ էլ է հիմա ակտիվ մասնակցում, հասկացնեն, որ ամեն հարց չի, որ կարելի է բերել հանրաքվեի, ուտու այդ այդ հարցը իր մեջ խելահեղություն է պարունակում, եւ տվյալ պայի համար շատ մեծ վտանգ է ներգրավում, պետք է կտրել այդ խնդիրը, փակել այդ խնդիրը։ Լավ, այդ դեպքում ես գաղտնիք բացած չեմ լինի, եւ դա իրականության մասին շատերը գիտեն, որ Արցախյան ազատամարտի ժամանակ եւ կարծում դրա մասին փայլուն այն առաջիններից մեկը, որ գիտեր, նույն Սամվել Բաբայանը, որ Ադրբեջանի դեմ ռազմական գործողությունների հաջողությունների մեծ մասը պայմանավորված էր նաև, երբ Ադրբեջանում ներքաղաքական անկանոնվիճակ էր, գնում էր իշխանության համար կռիվ, գնում էր, ասենք, ուժի դիրքերից գործող իշխանությունների նկատմամբ ուժի գործադրումով նրան կհանգեցնելու գործողություն, գործընթաց, եւ դա ամիսներ տևական ժամանակ էր, Աբուլֆազ Էլչիբե, որը որ կոմունիստական կուսակցության ներկայացուցիչին Մութալիբովին կանգեց արեց, հետո իրան կանգեց արեցին, միջև Ալիևը եկավ, Ալիևի դեմ հետո իր այսպես ասած գաղափարակիր եւ համախոհ Սուրյաթ Հուսեյնովը ապստամբեց Ալիևի դեմ, եւ այդ այն ժամանակ էր, որտեղ հայկական կողմի կարծես նվեր էր,
եւ մեր նաեւ ռազմական հաջողությունները նրանց անկայունության եւ պետական ինստիտուտները իրենց նպատակին արդյունավետ չծառայելու մեջ են։ Ոչ միայն է, Սամվել Բաբայանը հաճախ գլուխ է գովում, որ ժամանակ Արցախը նաեւ ինքնուրույն էր, այսինքն հենց իրան անկախ էր դրսևորում։ Շատ հարցեր կան, որ օրինակ Հայաստանի ղեկավարությունը դեմ էր, բայց Արցախի ղեկավարությունը դա գնում էր եւ անում էր դա։ Բայց դա նաեւ պայմանավորված էր իրոք Ադրբեջանի անկայունությամբ։ Անկայունությամբ։ Միանշանակ, բայց նաեւ Արցախը ինչ որ առումով անկախ էր։ Այսինքն Հայաստանյան իշխանությունները գուցե չփորձեին այդ պահից օգտվել, բայց Արցախը օգտվեց այդ պահից եւ կարողացավ քաղաքական ղեկավարությունը ճիշտ որոշումներ կայացնել եւ մենք կարողացանք ազատագրել մեր պատմական հայրենիքի գոնե որոշ մասը։ Այո, իսկապես այդ կա եւ հիմա Սամվելը դա հասկանում է, թե չէ, այդ հարցը Իրանն ուղղել։ Բայց տեսեք ինչի անում ինքը։ Մադրիդյան սկզբունքներից է խոսում։ Հանկարծ, որ ինքը դեմ է այդ մադրիդյան սկզբունքների, այն որ Իրանից հետո եղավ այդ ուզում ես ասել Տեր Աստված, դու մադրիդյան սկզբունքների այդ փաստաթուղթը տեսել ես երբևէ, կարդացել ես, կարող ես երեք կետ ասել։ Հիմա տեսեք ախր Մադրիդյան, Պրահյան, Փարիզյան, Մայնդրոֆյան, Սոչի, Լավրով, Քյուեստ, Բուդապեշտյան, Մուդա, հազար ու մի փաստաթուղթ է շրջանառվել։ Իմիջանալը ոչ մեկը չգիտի, որ Մադրիդյանից հետո եղել է Մադրիդյան նորացված սկզբունքներ, որոնց ճակատագիրը ես մի անգամ առիթ ունեցել եմ, թե ոնց է Քոչարյանը դրանք նետել հատակին եւ բանը համանախագահները ոնց են հավաքել գետնից այդ փաստաթուղթերը։ Հիմա ախր այս մարդիկ խոսում են փաստաթուղթը, ինչ կա, որևէ փաստաթուղթ, բացի Բուդապեշտյան, որ ստորագրվել է, ոչ իմք են թունվել, ոչ ստորագրվել է, ոչ էլ, հա, հայտարարել են զուտ քաղաքական նպատակներով, որ սրան համաձայն եմ, սրան համաձայն չեմ, բայց դա գործընթաց է, որ վաղնել է լինելու, 10 տարի հետ էլ է լինելու, 20 տարի հետո էլ է լինելու, ու դա ուզում է ներկայացնել որպես իր տիտանական մտքի արգասիքը, որ ես Մադրիդյանին դեմ եմ, հետո, բայց Մադրիդյանը ինչ է, որտեղ է դրված, որին ես կողմ, այս իբան կարծմը, բոլորը գիտեն ինչ չպետք է անել, բայց ոչ մեկը չի ասում ինչ պետք է անել, այդ հայտնի Ստալինի խոսքերը, դե լավ հիմա ասում ես Մադրիդյանին դեմ ես, բայց ինչին ես կող։ Ինքը սերչես հայտարարեց այդ մանդատային Արցախը մանդատային տարածք հանձնել մեկ գերտերությանը, ասենք Մադրիդյանից զատ հիմա նոր մոտեցում է, ես էլ նորից եմ կրկնում, խոսում են ինչ-որ մեկի հետ այդ պահին, ու հանկարծ այդ պահին մի հատ թղթակից է մոտելու, իրանք նոր են խոսած, այդ լթարմ է ուղեղում, դա ասում են, արա մարդկանց եկեք մի հատ թելադրություն տանք մի էջի վրա, տեսնեք այդ մի էջի մեջ քանի սխալ են անելու, հայերեն, ռուսերեն, ադրբեջաներեն, որ լեզվով իրանք ուզում են, մի էջի վրա ես եթե ասում եմ պաշտոնապես հայտարարում եմ, մի էջի վրա 75 սխալից պակաս արեց, ես քաղաքականությունից դուրս եմ գալիս, այդ մարդիկ ովքեր տես բաներ հայտարարում են, դա ավելի չի կարելի, մարդիկ իրանց անունը ճիշտ տառերով գրել չգիտեն, անուն ազգանի մեջ 3-4 սխալ են արում, հիմա հանկարծ դես բաներ, լավ ես համաձայն եմ, մարդկա էությունը ինքը կարա ինք հայրասեր է, կարա կռվի, առաջ գնա, կյանքը տահանուն հայրենիքի, բայց եթե որ հարցը ասում է քաղաքականության ու դրա մեջ խորամուխ լինելու ու դրանք մատուցելու ու քաղաքական այդ խնդիրներում հաղթանակ տանելու, սա ուրիշ ասպարեզ է, սա պատերազմ չի, սա շատ ավելի բարդ է, քան պատերազմը, դրա համար շատ դեպքերում պատերազմական հաղթեց սովետական միությունը, 45 թվականին հաղթեց համաշխարհային երկրորդ պատերազմում, հաղթեց, բայց ընդհանրապես մի եւս 45 տարի հետո ինքը չկար, իսկ պատժված Գերմանիան այսօր ավելի հզոր է, քան հաղթած պետությունը, դե հաջորդ պատերազմը քաղաքական խնդիրները հետագայում, պատահական չէր որ Ստալինը Ժուկովի նման մարդուն հետո Օդեսայի օկրուգի բան հրամանատար ուղարկեց, այնուամենայնիվ ինչ էլ որ ինչ քաղաքական գործընթացներ լինի, մի բան հստակ է, պատերազմող երկրում անկայունությունը ուղղակիորեն ծառայում է հակառակորդին, դա փաստ է, լինի Սամվել Բաբայանը իր համախոհներով, լինի նրանք, ովքեր որ Արցախը մարզ են ճանաչում, կարծիքա իրանք ունեն, արտակարգ ու լիազոր դեսպաններ են եղել, որոնք այսօր հիմարություններ են դուրս տալի, ուզում ես լավ ճակատի շփցնես այդ փաստաթղթերը, ասես բաժան, դու հասկանում ես ինչ ես խոսում, ովքեր որ կարծիք են, կարծիք արտահայտելու իրավունքը սահմանափակվում է
եթե դա ամտանգությունն է, երկրի ամտանգությանը վնասում, բարոյականություն եւ այլն, այնուամենայնիվ ինչ էլ որ արվի, իրավունքի դաշտում տարվի։ Ես ինքս լսել եմ այդ հարցազրույցը Անժելա Թոմասյանի հետ Սամվել Բաբայանի եւ այն կեցվածքը, որտեղ ասում էր նույնիսկ նա հիմնավորում էր, որ Արայիկ Հարությունյան ստախոս է, դե միգուցե ստախոս է, ընդունենք։ Բայց երբ որ հիմնավորում էր, թե ինչու նույնիսկ եթե Արայիկ Հարությունյանը ընտրվի, ինքը չի դառնա, հիմք անդունում մարդու ստախոս լինելը, ինքն է դատարանը, որ ինքը փաստորեն ձեռնոց է նետում իրականում ամբողջ իրավապահ համակարգին, մեկ, ընտրական բոլոր գործընթացների, երկու, միջազգային բոլոր այն նորմերն ու կանոններին, որով քո երկրում տեղի ունեմ տնտեսությունները, երեք։ Այսինքն ինքը ձեռնոց նետելով նաև պատերազմ հայտարարում, ասում է՝ իմ խոսքն է վճռորոշը, մոտապես այսպես ենթատեքստը սա է։ Ես խոսում եմ ուժի դիրքերից, որովհետև կարող եմ հանել, ենթադրենք 10,000 եւ ավել մարդ, եւ դա է գործիքը, որով իմ խոսքը Արցախում կդառնա իրականություն, մոտապես սա։